Այժմ խոսքը կփոխանցենք մեծեր գո նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան։ Նախ եւ առաջ ուզեի շնորհակալություն հայտնել Վարուն նախագահին, Արեմբյան Հայաստանի ազգային խորհրդին, հայ ազգային խորհրդին, Դիգին Նելի Հարությունյանը, որ մեր նախագահի, մեր խորհրդարանի, Արեմբյան Հայաստանի խորհրդարանին, եւ ուզեի անպայման շնորհակալություն հայտնել Գաբելով խորհրդարանի մեր ներկայացուցիչներուն, որ Արեմբյան Հայաստանի են գուքան շատ շնորհակալություն ենք հայտնում ցեզի, որ մեր դիտ դոկտորն ճնշում գա մեր Արեմբյան Հայաստանի ժողովրդին վրա։ Ուզեի հայտնել մեր կառավարությունի անշուշտ անդամներուն եւ մեր բոլոր պատգամավորներուն, որ գաշխադին, որ Արեմբյան Հայաստանը արդեն ինքնությունը բայ եւ շնորհակալություն հայտնել ցեզի, որ այսօր ներկա եք, որ արդեն հիմա պիտի գաբվիք մեր ինքնությունին հետ, որ պիտի գաբվիք ինչ է Արեմբյան Հայաստանը, պիտի գաբվիք ինչ աշխատանք մենք գտանինք հիմա, երբոր ճիշտ է, երբոր մենք գներգացնենք Արեմբյան Հայաստանը մագում, գներգացնենք եւ նախ եւ առաջ գոհոսինք մեր բոլոր զոհեր եւ նախադակները, որ ունեցանք, գհիշենք այն բոլոր մեր ժողովուրդը, որ ինչպես որսի քիչ առաջ Արեմբյան Հայաստան գաբրին ջնշումի դակ եւ միլիոնավոր են ոնդե եւ իրենց համար են իշտաբես, որ գաշխադին, որ մեր ժառանգությունը պաշտպանել, եւ որանանք անօրինական օրենը գուզեն վերացնել։ Անորամար հիմա անդրադարձանք երկու խոսքով մեր բնիկությանին հետ գալված։ Այո, երբ որ ելույթ ունենանք մագում, գսենք, որ Արեմբյան Հայաստանի բնիկ նահանգ, եւ շատ կարեւորենք։ Ինչու կարեւորենք, որովհետեւ եթե կանդրադառնանք ինչ կորս դարձավ մագին մեջը, մեծ իրավունքներ դրվեցավ բնիկներուն, ասիկա պետք է գիտնանք։ Իրավունքներ ունինք, ինքնավորոշումը, որ մենք իրավունք ունինք անգախ պետություն ունենալու, եւ անգա մեծ առիթ է մեզի համար։ Եվ որովհետեւ ալ մեծ օրինակ ենք մենք իբրև ժողովուրդ, իբրև բնիկ ժողովուրդ, ուրիշ ժողովուրդերու կողմանե, ինչպես որ մենք կարողացանք մեր ինքնավորոշմանի իրավունքը իրականացնել։ Ասիկա շատ կարևոր է, ինչ ասել է իրականացնել ինքնավորոշմանի հարցը, այլ պետություն դառնալ եւ կառավարություն ունենալ, տարածք ունենալ եւ ժողովուրդ ունենալ, եւ մանավանդ այն իրավունքը կապված մեզի պետությունը ունենալ։ Հիմա պիտի անդրադառնանք մեր Անայիդին Դիցուհին վրա, իմին ելույթը սիմանք լերեն գիդիոլակ, որովհետեւ ասիկա առաջին անգամն է, որ գգաբենք եւ գարժեկավորենք Անայիդին Դիցուհին կալը, եւ անհրաժեշտ է հայ ժողովրդին համար, անհրաժեշտ է, որ գիտաժողովը լա, ասիկա երբեք չէ, հա, եւ եթե չենք, ասենք թե անհասկանալի է։ Անոր համար իմին ելույթը սանկերեն դիտելա, որ արձագանքա ունենա միջազգային օրեն, հիմա դրանցից այն դերեկությունը։